Պետք է ասեմ, որ բուհական համակարգը եթե լիներ քաղաքականացված, ապա տեսեք ուխտերթ տեղի ունեցավ եւ ուխտերթին որևէ ուսանող չէիք տեսնի, որ ամբողջ լսարանով կամ ամբողջ համալսարանում, ինչը որ նախկինում տեսել ենք, որ մարդկանց ուսանողներին դասաժամերը խանգարելով բերում էին ցանկացած տեսակի հավաքների։ Մենք նաև մի փոքր զուգահեռ տանեմ, նաև եկեղեցու հետ կապված հիշում ենք, նույնիսկ եկեղեցու սպասավորողներին է փաստորեն ժամանակի ընթացքում բերել են զոռով հավաքների, իսկ այս դեպքում որևէ մեկը տեսակ ինչպիսի ինքնաբուխ հավաք էր նաև այս դեպքում ուխտերթի ժամանակ, մարդիկ ինչպես էին դուրս եկել փողոց ու ինչ մեծ հոծ բազմություն էր, բայց այնտեղ չէիր գտնի գեթ մեկ ուսանողի կամ լսարան կամ այսպես, կամ եթե քաղաքականացված լիներ, դուք գիտեք, որ այսօր էլ բուհերում բավականին շատ ընդդիմադիր դասախոսներ են դասավանդում եւ այդ շատ ենք լսում նաև բուհերից, որ բավականին քաղաքական զրույցներ էլ են տանում ուսանողների հետ եւ տրամադրում են, որովհետեւ մեր մոտ էլ են ազգային ժողով բաց դասի շրջանակներում ուսանողներ գալիս ու ես գրեթե խոսույթից հասկանում եմ, թե որ ֆակուլտետից է նույնիսկ, թե ովքեր են այնտեղ դասավանդում եւ ինչ հոգեբանություն են զարգացնում ուսանողների մեջ։ Մենք մի քիչ այս առումով խնդիրներ ունենք, որովհետեւ իրենք մտնելով լսարան երբեմն քաղաքական զրույցներ են տանում եւ քաղաքական ուղղվածություն են թելադրում ուսանողներին, բայց տեսեք, նրանք մինչեւ այսօր աշխատում են, եթե քաղաքականացված լինեին, հիմա իրենք չէին աշխատի պարզապես։